Բադանյացի խոսակցությունը շատ լավ էր, դժվարեն ցկեցի, բայց մի քանի վարգյան ուշ ասա. Զեմենտոց առաջին գլուխը գսերդեինք. Ամենակարևոր հատվածները մեկը. Այսօր քաշապատ նոր դարիմը գլլա. Անոր համեմատ գուզեմ գարտալ ողբի Երեմիա երրորդ գլուխ 21-րդ համարեն, 26-րդ համարները և հետո ուրիշ մի քանի համարներ. Ասիգա միտքս կբերեմ, անոր համար հույս կունենամ. Դերոջը ողորմությամբ չհադանք, վասնզի անոր քթությունը չբաքսեցավ. Անոնք ամեն արդու գնորոգվին, քու ճշմարտությունը մեծ է. Իմ հոգիս ասավ, դերը իմ բաժինս է, այս պատճառով անոր պիտի հուսամ. Դերը բարի է իրեն աբանուվներուն ու զինք փնտրող հոգին. Դերոջը փրկությանը սպասելն ու լուրությամբ հուսալը աղեգ է. Եվ հետո 40-րդ համար մեր ժամփաները քննենք ու փորձենք և դերոջը թարնանք։ Մեր սրդերը մեր ցերկերուն հետ երգրինք Աստծո վերցնենք։ Այո, իսկապես, ով դեր քեզի կմոտենանք, և թու մեր սիրտերը կննե ով դեր, թու մեր սիրտերը փոխե, մինչ աս դարի գլխուն կմոտենանք ով դեր, թու մեզի նոր ուժ դուր, նոր երանդ դուր ով դեր, նոր փապակներ դուր ով դեր, և նոր աշխուժությամբ քու թագավորությունդ գործը ունենք ով դեր, այցելե մեզի այսօր ով դեր, ասպաները խնդրենք Հիսուսի անունով, ամեն։ Բարելույս ձեզ, եկեք բոլորս ոտքի ելենք և երգենք Սուրբ Աստված, Սուրբ և Վզոր, Սուրբ և Անմահ, և պիտսենք մենակ ձնար և հայտնեցար երեք անգամ, և հետո պիտի հաղորդը շարունակենք Պարքեզի դերով։ Սուրբ Աստված, Սուրբ և Վզոր, Սուրբ և Անմահ, որ ձնար է հայտնեցար, որ միամեզ, Սուրբ Աստված, Սուրբ և Վզոր, Սուրբ և Անմահ, որ ձնար է հայտնեցար, Vor mia mer sur pastva sur pie vazor sur pie vanma vor tenar evai petar vor mia mes par kezder a մենք պիտի ոտքն ինգած երգր բակենք, կսի երգին պարերը, թագավոր-թագավորը ձայն հրճագենք Վերն Հավիդյան, և մարավանդ գրկներքը կսե, անուն քաղցրուանքին հույսն երգրի խինդ երգնքի, անուն քաղցրուանքին հույսն երգրի ու խինդ երգնքի։ Anun kar zu anki, hin hoş
Zengri Fint Yergen Kim Aranun Anor Kesed Har Harzak Mans Tepi Praspar Ye Porza Vesam Mengomatun Mermanche Aisur Banun Anun Ka Հիսուս աշխարը եկա մեզ մեղքի դիղմեն հանելու համար։ Եմար ավանդ երկին գրկներ կգսե, գյանքովն զիս սիրեց, մահովն զիս պրգեց, թաղվելով գրեց մեղքեր սահավոր, հարության պրճագեց մեղավոր նարդար, որ մը բիդիկա ինչ բանձալի օր։ Պրոս միասին երկենք, մինակ երեք համարներ։ Oh,
Քանի դարիներ առաջ maybe 5 տարի եղավ նշանավոր ամերիկյան ասանք արտիական worship երկրպագության առաջնորդը ասիերքը արավ եւ նոր եղանակ մը հորինեց եւ ամենանշանավոր worship երկերը մեկն էր ամերիկայի մեջ Living he loved me dying he saved me oh beautiful day եւ իրականության մեջ գիտեմ որ շատեր կանկադին աս նոր արտիական worship երկերեն Parapanuchan երկերեն, բայց իրականության մեջ այս նոր երկերը հին երկեր են, որ նոր երաժշտություն փակցուցեր են վրան։ Անհրաժեշտ է, որ բարելս եք, ծանոթ պիտի լացեցի այս երկերուն մեծամասնությունը։ Thank you, Madoe Khbair, նվակախումբ, որ գծարայեք, ասված սեզի օրն է։ Գողջունենք ձեզ, Ձեր Հիսուս Քրիստոսի անունով, եւ անշուշտ նորեն գսենք Merry Christmas։ Հուսանցեր Քրիսմասը լավ անցավ, անշուշտ մեր արևմտյան Քրիսմասը, բավական անձրևոտ էր, բավական բաղ էր, հուսան գերակ խմեցի գշտացած եկակ այսօր, գուշտ փորերով երգենք, գուշտ փորերով դերոջ ներկայացնեմ մեծ քանք եւ ուրախությամբ ծկենք։ Եվ այդ սունունդը որը ստացանք, որ միշտ ես աղոթներուս մեջ, որ ինձի հարցեն, «Վաճի եղբայր գաղոթես անշուշտ» Գսեմ այդ սնունդը, որ մենք ստանանք այս ժաշեն, կորձածենք այն սնունդը քու պարքիտ եւ քու ցակավորության համար։ Այդ ժաշը, որ գերանք, կորձածենք Տերոջը ցակավորությանը եւ իր պարքին համար անոր սնունդը։ Ուզենք հիշեցնել մեր շաբթվա ընթացքին, առաքելությունները կշարունակվին չորեքշաբթի օրերը, գրծեր բադանյաց եւ college group ուրբաթ օրերը բադանյաց, այս քալիքին շաբթի քուրերը ժողովի դիլլա։ Այս քալիքին շաբթի քուրերը ժողով գա ժամը 10-ին, գիրագի օրերը ժամը 9-ին անկլեր են բաշտամունք, 10-ին գիրագնորիա բադանյաց եւ 11-ին հայերեն լեզվի բաշտամունքը։ Ուզեմ հրավիրել Սարգավակ եղբայրները, որ արջև կան եւ բադվելի հովական աղոթքի համար։ Աղոթենք մեր Տեր Աստվածը այսօր հավաքական այս բաշտամունքի մեջ կուզենք մեր սրտերեն Աբենեզեր սել միջև հիմա մեզի հետ եղար Հոս Աստուծիր 2021-ի վերջավորությունը կհասնենք եւ դարբեր իրավիճակներով բայց բոլորիս հավաքական մեկ փորձառություն այն է որ Դու մեզ հետ եղար, մեր դգար վիճակներու մեջ, վարգյաններու մեջ մեզ փարսացուցիր, մեր հոգնած առանցին անցկության մեջ եղած վարգյաններու մեջ ներգայթյունով դսպոպեցիր մեզ։ Ով դեր անցնող դարվան ընթացքին, այո 52 շապատներ, գիրագիներ, մենք հավաքվեցանք այստեղ, շապատամիջյա օտաժողովներու, սերդողության խումբերու, մեր բոլոր սերունդներու պաշտամունքներու մեզ հետ եղար ով դեր մեր մեջ նկարագիր գործեցիր մեր մեջ ճշմարտություններ ցանեցիր այս բոլորը ով դեր քու շնորհքդ էին եւ մենք արինք այս բոլոր սնունդը հոգեոր սնունդը ինչպես որ ամենօրյա մեր ֆիզիկական սնունդը գառնենք միայն դու գիտես ով դեր թերևս միայն մեզի մոտիկ մարդիկ գիտեն Բայց օգնեմ որ բոլոր աշխարհ իմանա մեր առած այս բոլոր հոգևոր սնունդին դիմաց մեր կացած խորությունը մեր նվաճած բոլոր բարձունքները մեր հոգիներուն պատրաստությունը օրը քեզ թիմավորելու եւ հավիտենական կյանքը ժառանգելու այս պատրաստակամությունը ով դեր որ աշխատեցար մեր վրա դարբեր զավակներու կարոզիչներու ծառայողներու քույրերու եղբայրներու Բոլորին անխոն ծառայություններով այսօր քու սեղանիդ վրա գտնենք որովհետեւ եթե քու օրդնությունդ եւ օձումը չլավ դեր մեր ռազը ցարտ մարդկային է միան երկնային օրդնությունը եւ հբումը դուզենք որ մեր հոգիները մեր մտքերը մեր նագարակերները իրաբես արմատացած լինան քու խոսքիդ վրա այսօր որովհետեւ մեկ ժողովուրդ մեկ եկեղեցի ու կանք
Եվ մեր այս վերջին գիրագին քեզի կհանցնենք եւ քեզի կհանցնենք անոր հետ։ Մեր ճանապարհորդությունը, որ պիտի շարունակենք միանգու գամքովդ եգող դարե շրջանի մեջ, դու մեր արջևեն քալես եւ մեզի համար լաս գրագես սույն եւ ամբիսույն։ Դուն քեդեր եւ ձովեր ջեղկես, դուն օգնես, որ ամեն համաճարակներուն հաղթենք, ամեն վախի հաղթենք, և ամեն անցկության հաղթենք։ Հավաքվինք և մեկտեղ հավաքվիլը չթողենք ովդեր։ Այսօր թող քո խոսքիդ կարոզչությունը, այս փառապանությունը և մեր ստանալիք բարձկամը թող մեզ քո դեպնթե նոր ժամանակաշրջաններու համար։ Եվ որդնես այսօրվա բոլոր նվերները, դվող ծերքերը քեզի նվիրվող անցիկը։ Գաղութենք մեր սիրելի երկիրներուն համար, Հայաստան, Արցախ, Լիբանան, Սուրիա եւ բոլոր այդ երկիրները, որտեղ ծնած եւ մեծած եւ հոս եկած ենք, գաղութենք այնտեղ գտնվող մեր սիրելներուն, հարազատներուն, բարեկամներուն համար, որպեսզի դեր արդարությունով դայցելես, պաշտպանությունով դայցելես եւ զիրեն կալ հավատքի մեջ հաստատուն պահես։ Այս երկիրը, անոր առաջնորդները, ժողովուրդը, այս երկրի մեջ ով դեր բոլոր վերիվայրումներն ալ քեզի կբերենք, որպեսզի Tun aitseles, tun mtnas amen garavarichi krasenyaknere ners, anon tsrdere ners, yev ku khosket hamemat artarutyun yev jishmardutyun tsanes. Hisusi anunov gaoteng. Amen. Urakhenk vor aisor mezi sireli janatsen garabedian tartsial mezi hete yev Մինչ այս նվիրահավաքը տեղի ունենա, զիկ պիտի հրավիրենք, որպեսի հատուկ երաշտությունով մեզի իր մասնակցությունը բերե փառապանության մեր այս պաշտամունքին։ Անոնք, որոնք գրցան ներգալալ, մեծ օրդություն եղավ ճանաչնին այդ հատուկ երաշտական երեգոն կազմակերպած, որպեսի անոր հավսույթով լիբարանահայության մեր քաղուտի օգտակարը լա, այժմ անգամ ևս կվայելենք անոր Աստվածադուր ցիրքը եւ երաշտությունը։
Շնորհակալենք մեր եղբոր մեն այս աստվածադուր ցիրկերուն համար, որ մեզի հետ կպաշնեցի, հիշեցում, որ ճանաչենը մեզի կործագից քույր եկեղեցի, Թորոնտոյի եղբայրության եկեղեցի Հովվագան ընտանիքեն է, Գրիգոր եղբայր Թինա քույր Գարաբեդյաններու ընտանիքեն, անոնց զավակը։ Շնորհակալենք մեր մեջ եք, մեզի հետևողներ կան թերևս Կանադայեն ալ, մեր բարեմաղթությունները այս տոնական օրերում մեր բոլոր սիրելիներուն, որ ունեն։ Այսօր խոսքը կփանանք Մատթեոս ավետարան երկրորդ գլուխեն։ Մոգերո այցելության պատմության կանթրադառնանք և կգարտանք առաջին համարեն։ Մատթեոս երկրորդ գլուխ։ Երբ Հիսուս ծնավ Հրեաստանի Բեթլեհեմի մեջ Հերովտես թագավորի օրերը, ահա արևելքե մոգեր եկան Երուսաղեմ և ըսին, որտեղ է անոր հրեաներուն թագավոր ծնավ, վասնզի մենք արևելքի մեջ անոր աստղը տեսանք, եկանք և անոր երկրպագություն ունելու։ Երբ Հերովտես թագավոր լսեց, խրովեցավ և բոլոր Երուսաղեմ իրեն հետ։ Ապա ժողովելով բոլոր կայնաբետները և ժողովրդին թբիրները հարցուց անոնց թե, Քրիստոս ուր պիտի ծնանի, անոնք ալ իրեն ըսին Հրեաստանի Բեթլեհեմի մեջ։ Վասնզի այսպես գրված է մարգարեին ձեռքով. «Թուն Բեթլեհեմ Հութայի երգիր, Հութայի իշխաններու մեջ բնավ բզդիկ չես, վասնզի քեզ մե իշխան մը պիտի ելլե, որ Իսրայել ժողովուրդս պիտի հովվե»։ Այնադեն Հերովտես ծածկապար մոգերը գանչեց և ըստուքեց անոնց մե, աստղին երևցած ադենը. «Զանոնք Բեթլեհեմ», գրգելով ասավ, «Քացեք ըստույք իմացեք այն մանուկին վրայով, ու երբ գտնեք ինձի իմացուցեք, որպեսզի ես ալ երթամ և անոր երկրպագություն ունեմ»։ Երբ անոնք թագավորեն այս բանը լսեցին, քացին, և ահա այն աստղը, որ արևելքի մեջ դեսեր էին, անոնց առջևեն գնաց, գեցավ մանուկին եղած դեղին վրա։ Երբ տեսան աստղը, շատ ուրախացան։ Դունը մտնելով տեսան մանուկի իր մորը Մարիամին հետ, և ինքան երկրպագություն ունին անոր, և իրենց քանցերը անոր առջև ընձաներ դվին ոսկի, ընթրուկ և զմուրս, ու երազի մեջ հրաման առնելով, որ նորեն Հերովտեսին չթարնան, ուրիշ ճամփով քացին իրենց երգիրը։ Կմտածեմ, որպես հայորդիներ առանձնահատկորված ենք երկու թվականներու մեջ ծնունդ տոնելու, կետ աշխարհի այս գոմերու մեջ է, որ ենք 25-ին, թեկնեմպեր 25-ին միջև հունվար 6-ի վրա երկարող այս 12 օրերու մեջը մեզի առիթ կդրվի, որպեսի ամեն օր մտածենք, ամեն օր խոգանք, շարունակենք ապրիլ ծնունդի պատկամը և անոր բերած ուրախությունը։ Այսի առանձնահատկորում է։ Թերևս ուրիշ մշակույթներու պատկանողներ արդեն այսօր իրենց գաղանդի ծառը մայթերուն վրա դրած են իսկ արդեն, բայց մենք կբահենք ադիգա միջև հունվար 6 և ոմանք թեր միջև լման հունվար, եթե շատ-շատ հայ են ադոնք։ Բայց այս բոլորի մեջ, երբ որ դարվան վերջին գիրագին է, և ծննդյան դոնը դագավին գաբրինք և կշարնագենք, և այս երկու դոմարներու մեջ մենք մեզ կգտնենք, այսօր և սկարնենք որպես պարապանության օր և գանթրադառնանք Դեր Հիսուսի մարտհեղության այս պատմության մեջը, ուրիշ հատուկ թեպքիմը, պատմությանը, և արևելքեն եկող երկրպագուներու այցելության, և անգե եկած պատկամին։ Թերևս լսած ենք, բայց գարժե անոր վրա անգամ ևս խոգալ և դերոջ հոգի են խնդրել նոր մտորումներ և նոր հորիզոններ։ Մատթեոս միակն է, որ գհիշե անոնց այց և միա մեկ պարով գարդահայտվի անոնց մասին։ Հետաքրական է, գուզենք ավելի գիտնալ, բայց միայն մեկ բան գսե արևելքեն, աշխարհակրական նախաերգիրը անոնց, the original land of the Magi, ուր է, նախաերգիրը, արևելքեն, շատ թուրպացած է ասոր համար, մեկնապանություններու թուրպացած է, բատմապաններու ենթատրություններու և բրբդումներու։ Մատթեոս որպես ազո փարի լուրը արձանագրող ավետարանիչ, միշտ գճանա, Սուրբ Հոգի են ներշնչված, գաբել հինգ դագարանի բոլոր խոստումները և մարգարեությունները և անոնց իրականացումը Դեր Հիսուսի անձի մեջը։ Այս է Մատթեոսի յուրահատկությունը։ Եվ գշեշտե Դեր Հիսուսի Մեսիա լալը, անոր բնույթը և բաշտոնը։ Անոր համար այս պատմությունը հոս լալը շատ
խորունկ պատկամը մեզի փոխանցե, մինչ անով վրայենք անցնիք և վերջավորության անոր եզրափակումը գուտանք։ Առաջին դեղ, Ավետարանիչը մոգերու այցելության այս պատմության մեջ գտեսնե, Եսայա Մարգարեին խոստումը, կամ անոր պերնով դրված խոստումը և Մարգարեությունը 60-րդ գլուխի առաջին 7 համարներու մեջը, եւ որ Եսայա Մարգարեին գարտան կսե, այնա դեն պիտի դեսնես և ուրախանաս, և սիրդդ պիտի ուրախանա, ու ծնձա, քանզի ձովուն արադությունը քեզի պիտի թարնա, ազգերուն հարստությունը քեզի պիտի կա, ուղդերուն երամագը և Մատյամի և Քեփայի դաջիկ ուղդերը քեզ պիտի ծածկեն, ամենքը սապայեն պիտի քան ոսկի և գնթրուկ պիտի բերեն, և դերոջը փրկությունը պիտի ավետեն։ Ավետարանիչը այս մարգարեությունը համտեսած և հիմա իրականացած տեսնելով գփոխանցե իր ընթերցողներուն և լսողներուն և պատմության ընթացքին բոլոր եկեղեցին։ Իր հունարեն բնագրի մեջը Ավետարանիչը այս այցելուներուն գուտա անունը, հունարենի մեջը մագոյ, կամ հոգնագին բիդելա մագոս։ Հին աշխարհի մեջը այս մարդիկը ջանցված էին որպես քիդուններ և հարուստներ։ Հարուստ, քանի որ ովքեր պիտի գրնային այդ թարու մեջը, այս կան երկար ճամփորդության մը դագեններ, who could afford, կսենք մենք, չէ, այս կան երկար ճամփորդություն մը ընելը, մեզի համար այսօր գազը գլեցնենք, օդանավի դոմսը գառնենք և կճամփորդենք, հարց չէ, բայց այդ ժամանակներուն այս կան երկար ճամփորդությունները ծախսի գնայի, անոնք գրնային այս ծախսը ընել, քանի որ հարուստ էին, և երկրորդ տեղ, անոնք հարուստը լալու են, քանի որ բամը գնայիս իրենց պերած նվերներուն, ոչ թե որ բզդիկ ուլիկ մնե, կամ ուլիկի մորդ մնե, որ գրնայր ոյ մեկ անցի մտանիլ, կամ երկու զույգ դադրակ, ասոնք կպերեն ոսկի և գնթրուկ, այդ օրերուն համար այդքան հազվակյուտ էր գնթրուկը, նույնիսկ այդտեղի մշակույթը գսեր հրեշտակներու արցունքները, այդքան որ հազվակ, այդ էր իր փոխարական իմաստը, այդքան որ այսպես արժեքավոր նվերներ էին, բայց իրենք քանի որ այս թիրքի մեջ էին և քիդուններ էին, քանի որ իրենց աչքը միշտ սևերած նոր աստղերու ծննդյան և ագե եկած քիդություններու ետևեն էին, քետ այդպես կհասկնանք անոնց անցը և հետաքրքրությունը։ Հետաքրական է, որ առաջին թարու պատմապաններուն, եթե օգնության թիմենք, որ անոնք ինչ քրած են և ասած են, մի տեսնեք, որ քիչ մը ավելի դերեկություններ մեզի փոխանցած են, օրինակ հրեա պատմապան Հերոդոտոս սկսե, որ անոնք բարթևներու աշխարհեն, քահանայական տասի մը պատկանողներ էին, աստղապաշխության մեջը և անոր մեջ են քիդություններու ետևեն էին, այսինքն երկրի վրայ քիդությունները կփնտրեին անոնց պատասխանները աստղերուն մեջ են։ Հույն պատմապան Ստրապո դսե, որ անոնք բարթևներու բալադական խորհրդի անդամներ էին, այսինքն քահանայական տասմը, որ թագավորներ ինքը տասը կնշանակեր, բիգ դիլ մարդիկ միցես մեկ խոսքով, և ասոնք հիմա եկած են, անոնք Երուսաղեմ եկան, շատ հավանաբար, քանի որ բոլոր քիրքերը կարդացած, քրոց-պրոց մարդիկ, և դեղյակ էին Եսայի Մարգարեության աս խոսքերեն, Երուսաղեմ եկան, և հարցուցին նորածին թագավորի մասին, և հոն է, որ անոնց դերեկությունները այսպես գզարկանան, այսպես կոչված ապդեյթ կլա իրենց դերեկությունը։ Եթե դուք միջև հիմա Եսայի Մարգարեին կարդացրեք, այդ օր քահանայական տասը իրենց կսե, որ դուք սխալ տեքստը թերևս կարդացրեք, պետք է Միկյա Մարգարեին կարդանք, Միկյան ինչ կսե, ճիշտ այսօրվա մեր ընթերցումի մեջը, Միկյա երկրորդ գլուխ երուքեն 4 համարները, Թունով Պետլեհեմ Եփրաթա, թե Հութայի հազարավորներուն մեջ բզդիկ ես, բայց քեզ մեն պիտի ելնե անվոր Իսրայելի վրա, իշխան պիտի ելնա։ Ուրեմն, անոնք հիմա կլսեն Պետլեհեմի մասին։ Երկրորդը, Մատթեոս Ավետարանիչ, անոնց այցը գհիշե, և իր ավետարանի մեջ հատուկ դերը կդրամատրե, քրիստոսապանական, քրիստոլոջիկալ, հատուկ նպատակի համար։ Ղուկասի մեջ կտեսնենք, որ Աստվածը հայտնությունը և փարի լուրի դվչությունը դեղի կունենա հրյական ենթաղողի մեջ աբրող և կործող հովիվներու։ Ղուկասի 6-ը հոն է։ Բայց հոս Մատթեոսի մեջ Աստված իր հայտնությունը և Աստվածը հայտնությունը դեղի գնե, դեղի գուտա
Ասենքամ անոր դվչությունը, փարի լուրի դվչությունը գերտարի, գերտարի, մինչև հեթանոսներուն, հեթանոս աշխարին։ Դեմը հովիվները գլսեն և Մատթեոսի մեջ գսե հիմա, նույնիսկ այդ լուրը գհասնի, կամ անոնք դեղյակ գլլան որպես հեթանոսներ։ Քրիստոսի մեջ, Բեթլեհեմը, գտարնա գետրոն, արևելքեն եգող իմաստուններուն և թեպի այդ իմաստությունը արևմուտք օրմը հունահրոմյական աշխարին երկարելու, քանի որ շուտով դերը Բողոսարակյալը պիտի պատրաստեր, որ իր չորս ճամփորդություններով միասին այդ ճշմարտությունը թեպի հունահրոմյական աշխարհ հասցներ։ Ուրեմն արևելքեն գուքան և Բեթլեհեմի մեջ կանտիբին, բայց այդ Բեթլեհեմի մեջ ծնած և մարդկության հայտնված ճշմարտությունը պիտի հասնի։ Ցևով Մատթեոս կսե, որ բոլոր աշխարը հիմա դեղյակ է և պիտի ըլլա Քրիստոսի մարտեղության այս պատմութենեն։ Երորդեղ Մատթեոս այս այցելուներուն պատմության մեջ գտնկծե անոնց ունեցած նոր մագարտակի փորձառությունը երկնքի և երկրի արարիչ Աստուծո ասվածահայտնության հետը։ Նորեն գսեմ, նոր փորձառություն մը կունենան ասոնք երկնքի և երկրիչ արարիչ ասվածահայտնության հետ։ Եթե մինչև օրս անոնք երկինք նայելով ստեղծվածներուն ետևեն էին, այսինքն անթիվ աստղերուն և մոլորակներու մեջ կփնտրեին իրենց հետաբնտած պատասխանները, քանի որ իրենց աչքը միայն այդ ձնող, զարգացող, մեծող և թերեսա ոչնչացող աստղերուն վրա էր միայն մինչև օրս, Երուսաղեմ գալով Բեթլեհեմի մեջ անոնք հանդիպեցան մանուկիմը, որ այդ բոլորին հեղինակն է։ Նայեցեք, ինչու ես սկսե վերջավորության, երբ որ անոնք պատկանել ստանան, Աստուծո խոսքը գսե երազի մեջ հրամանարնելով, որ նորեն հերովտեսի չդառնան ուրիշ ճամփով կացին, անոնք ստեղծվածները միայն կիդեին, հիմա եկան և ստեղծիչին ծանոթացան, և ասիկա մեծ փորձառություն մնե, հեղինակին ծանոթացան։ Հետաքրական, դարիներ առաջ քիրք մգար շատ կսիրեի, թերևս անոնք, որոնք բոլիս են եկած են պիտի գիտնան ադիգա, լսերեք Գավուր Մահալլեսի, և այս հեղինակը Մկրտիչ Մարգոսյան, շատ կսիրեի այսպես իր քրությունը, գխոսի Դիարբակրի իր փորձառության մասին, մանկության մասին, նա անշուշտ անոր հայերեննակը, և մեկյանի անգամներ գարտացել եմ այս քիրքը տարբեր լեզուներով, իր բնակիրով և իր հայերենով, շատ կսիրեի։ Օր մարիթով, երբ որ բոլիս այցելեցի, անդեղի մեր կրադունները մեկը կացի և գնայի, որ ինչ քիրքի արդատություններ կար, և աչքս զարգավ այդ քիրքը նորեն հոն, իր նոր դպակրությունով, ասի որ ով այս քիրքը մի քանի անգամ գարտացել եմ, շատ սիրած եմ, և այլն, թերևս մեկ անգամ ևս առնեմ, արգածախնդրական այսպես իր մանկության պատմություններն էր, և ասի որ այս հեղինակն էլ շատ կհարկենք, սիրեմ ձախողոսա, որ ուզես ինք տեսնել, իրապես, ով սավ, եդևն է սավ, եդևի քրասենյակն է, և իրապես մտա, բարևեց, ինձ համար հատուկ փորձառություն մներ։ Նայեցեք, ես միջև այն ադեն իր քիրքը գարտացած էի, բայց եւ որ իրեն հանդիպեցա, բարևեցի ասպես, չեր մորեն պատասխանեց բարևիս, շատ տարբեր սկացի։ Նայեցեք, ասիք, թերևս բարձ օրինակ մնե, բայց եթե միջև օրս դու միայն անոր արդատությունը, աստղերը տեսած ես և անոր վրա կենտրոնացած ես, հիմա Բեթլեհեմի մեջ գուքաս և գհանդիպիս արարիչին, ստեղծողին, և ասիգա հադուկ փորձառություն մներ այս այցելուներուն համար։ Անոնք, որոնք իրենց թագավորներուն և թագավորություններուն երազները կմեկնաբանեին, Մատթեոս կսե երազի մեջ հրաման արին, հիմա երազ դվողը ինքը Աստված է, իրենց երազի մեջ խոսեցավ, այս բոլորի մեջ Աստված լայն կփանա իր սիրո, կտության, փրկության գարգինը և գհրավիրե թե բարձունակները և թե իմաստունները, որոնք փրկի չտեսնելու և կտնելու շնորքը գունենան։ Եվ չորորդեղ Մատթեոսի ներկայացած այս ծննդյան պատմության մեջ, և իմաստնավոր է արևելքյան այցելուներու ժամանակ դրված կանցերուն ցանգին նայելով, գտեսնենք, որ ավետարանիչը գհիշե երրորդ նվեր մնալ, ոսկի և գնթրուկի գողքին գհիշե զմուրսնալ։
Ima orinak mugzem tal pat gnallar vor kish masas dar orinak mezika pats vorpesi khagapara patsadrem Pamă batgeratsek anshush yerevagayagan e asega Pamă batgeratsek aisorvan chapanishnerov yedvelnerov noradzin zavagime gam tornigime baby shower-i verchavorutyan amen mart khatsadze yev ir harazatnere hima nvernere meg ar meg gpanan khantavarutyamb Gpanan yev hajuyk gvaylen o inch kheghetsik bjilik as goshiknerun nair jisht zagazarti harmar o nair Macy's gift card me wow $200 nots bas digin ch'an shush mamayin e michevi mater babayin pama chiga yev huysa chiga vor babayin pama bidella gsharmagek ais nvernere panal irens patetavorumneren haner unwrapping kesen Target gift card. Wow, voski khachma. Tserakorts tsasves tsernotsner, vor tervs mez mamama shinadze ir tserkov. Toys R Us naveri kartma. Amem mart urakh e. Miche vor nverme gpatsvi yev patsogin yeresa arten ttvadze. $200 nots Forest Lawn gift cardma. Ashut anok voronk mez gvadevin Taumanagan îngerutyun mnadi. Gatak gneskor, asvisi kart mga? Chiga. Bats aispisi mtnolordim mej terevs der Isusi znogh g mayra ingan yev skatsumner unetsan. Voskin haskatsan takavorin hamare. Gntsug voyem ekhrya andaniki polor gyanki mej Baştamunk parsatsnelu hamar petk mene ait gndrugă. Bats ez mursa? Kiden gadiga matsogim hamare. Dar orinak katsutyun mă gstegzvi. Hatkabes yev vor urakh znogh mă ais nvere gstana. Garje vor hedakayin hishel vor jisht nuyne Nikodemos avak urpadorë. Der Isusi tamanagayin hamar halvei yev zmursi kharnurt me perav inchpes kgartsank Hovannu 19:39-i mej Kareli aspisi nver me tervi seghani vra Sreliner arachin tarusur pokion nershnchvats Matios avedaranichi tidanguinen yev vor kgartank ir ampoghch avedarana naytsek andeg artsanakrvats diroch pari luri batmutyuna mezi chi dervir Donagan oreru gan donatsutsi pajanumnerov vor o hima dznunti avedman hima haytutyan zhamanage hima khachelutyan yev gam avak urpati oreren hampartsume harutyune ais polorne avedaran ichin amar polore avedarana mek ampoghchutyune mek ankamen gartatsvelu ampoghchutyamb gartatsvelu batmutyun mene Եվ իրեն համար մտքի մեջ չգար ոե մեգադեն որ ավետարանը կրած ադեն ասե որ օ հիմա աս բաժինը միայն ծնունդի ադենը պետք է կարդացվի աս երկերը միայն թեք դեմպերի հունվարի ադենները պատկերացեք օր մը ձապ սարկ աշխարհ երկենք հուլիսի մեջը գնա չէ բայց մարդիկ ասենք պիտի գնան ցեմ բադվելի գներես բայց մենք հուլիս ենք հիմա աս ձապ սարկը միա թեք դեմպերին երկենք Ավետարանի չին համար ասակ բաժանումներ չկան։ Բոլորը մեկ ամբողջականություն է։ Եվ երբ որ Մատթեոսը զմուրսը գհիշե, լսողներուն գհրավիրե որպեսի մտածեն թե այստեղ մանուկ մգա գծնի գմարթեղանա որպես աս զովորտի նպատակի համար։ Եվ մսուրովը սկսած բատմությունը Դեր Իսուսի երկնքի թակավորության քալստյան հայդարարությունով կշարունակվի իր կակատնագետին գահացնի կողքոտայի խաչով իր թափած արյան զորության մեջ ցերտ բերված փրկությունով եւ վերջապես աշխարհ երթալու եւ ավետարանելու պատվերով այս է Մատթեոսին պատմությունը եւ գուզե փոխանցել եւ որպես ներածական կործածե կարծես մոքերուն այցելությունը introduction իր Ավետարանին, որ նայեցեք այստեղ ինչեր գլան։ Եվ ճիշտ աս բոլորի մեջ մի տեսնենք, որ անոնց այցելության մեջը, եւ որ մենք զանոնք իմաստուն կոչենք, աշխարհ զանոնք իմաստուն կոչե, ճիշտ ինչն էր անոնց ըրածի մեջը իմաստությունը, որ մեր աշխարհի իմաստությունը նման դարբեր է։ Այս այցելուներուն պատմության դահինք հետեւյալ
իմաստության գեդերունդ մեջ են։ Անոնք նախ երկար ճանապարհ գոդրեցին, որպեսզի թագավորը տեսնեն։ Գենթադրվի, որ երկու դարիներ դեված էր արդեն անոնց ճամփորդությունը, քանի որ թագավոր մանուկի ծննդյան լուրը առնող այս պարանոյդ կոչված հերովտես հրամայեց, որ Բեթլեհեմի և շրջանի մեջ եղող երկու դարեկան և վար բոլոր մանուկները չարտվին։ Մեկ երկու շաբթվա մանուկ չէ, մեկ երկու ամսվա մանուկ չէ, ուրեմն երկար ժամանակ առած էր անոնց ճամփորդությունը։ Անոնք ճշմարտությունը փնտրելու ետևեն էին, քանի որ Քրիստոսի մեջ է ճամփան ճշմարտությունը և կյանքը։ Անոնց իմաստությունը գտեսնենք անոնց հարցուցած հարցումի մեջ։ Այո, նայեցեք, եկան և հարցին թագավորին որտեղ ըլլալու մասին։ Անոնցինը նոր գդագրանի առաջին հարցումն էր։ Նոր գդագրանի մեջ առաջին հարցումը ան է, ուր է ան։ Կարծես լրիվ դարբեր 5 գդագրանի առաջին հարցում են։ 5 գդագրանի մեջ առաջին հարցումը ինչ էր։ Ուր ես տուն։ Ուր ես տունը 5 գդագրանի մեջ հարցվեցավ բահվդած մարդուն, քանի որ անաստո երեսեն փախչած էր։ Նոր գդագրանի մեջ աժմ իմաստությունը չագերդյալ գփյուրեղանա։ Մարդուն ճշմարտությունը փնտրելու ծարավի մեջը։ Այս ճշմարտության մասին պիտի հարցնենք եւ բրբդենք։ Թեգուզ հերովտեսի եւ անոր նման բոլոր քաղաքական մարդոց անթորությունը, խաղաղությունը գործվի, խրովին, անանկիստ լինան, սակայն մենք պիտի փնտրենք ճշմարտությունը։ Առաջին թարու հերովտեսի գարավարած Հրեաստանի մայրաքաղաքը Եգուր, ուզած բանը հարցուր, Բացարյալ մեկ հարցում է։ Ամեն ինչ հարցուր, բացի մեկ հարցում է։ Ուր է ան, որ հրյաներուն թագավոր ծնավ։ Այս հարցումը մի արցներ։ Ինչու՞, գենթատրեն բալադականները, մեմ արևելքցի մոգերուն նայեցան, մեմ նարհերովտեսի թթված երեսին նայեցան, և թերևս իրենց մտքի մեջ են ասին, հրյաներու թագավոր, աղբարիկ, հոսուրիշ թագավոր մը չի գա, բացի այն, որ քահին վրա նստած է, Տեր ինչ կսես, որ ուր է հրյաներու թագավորը, որ ծնավ։ Սակայն ասով հանդերց այս իմաստուն գոչվածները, իմաստուն ջանցվածները, այս այցելուները իրենց հարցումը հարցուցին։ Այսօր ազատ գոչված իսկ մեր այս երկրի մեջ հավատացյալներ ճնշման կենթարկվին, չեղյալ կհամարվին, get cancelled կլան։ Ինչու՞, ամեն անգամ, որ վգայեն, թե Հիսուսի անձի մեջ կդած են ճշմարտությունը, և գուզեմ, որ այդ ճշմարտությունը թարնա իրենց քաղաքին, թաղուտին, գրթության, թաստիարակության, բարյուղականության և սխալի և շիտակի չափանիշները որոշող ազդակը։ Ամեն անգամ, որ ադիգա ուզեն, թերևս ճնշման պիտի ենթարկվին, թերևս թթու երեսներու պիտի անտիմին, թերևս համասրաններու մեջ cancel պիտի լան, բայց դագավին այդ ճշմարտությունը փնտրելու և հարցումի ետևեն պիտի լան, ուր է թագավորը։ Ոմանք որոշած են թերևս լուր գենալով արտահայտել իրենց իմաստությունը, իսկ Սուրբ Հոգիով փոցավարված հավատացյալը և իր հետին կանգնած աղոթող և արթուն եկեղեցին պիտի շարունակե հալցնել և ավելին երթալ մատնանշել օձյալ թագավորին, ոչ թե որ ուր է թագավորը, հոն է թագավորը, և ադիգա պիտի շարունակե ընել։ Այս այցելուներուն իմաստությունը հաջորդ տեղ ի հայտ եկավ, երբ մանուկը տեսնելով իր մորը Մարիամին հետ ինգան երկրպագություն ըրին գսե ավետարանիչը։ Աշխարհ իմաստությունը ուր կփնտրե։ Կփնտրե ուժի, իշխանության և զորության երևույթներու մեջ։ Սակայն այս այցելուները, երբ որ եկան և տեսան, որ երկնքի և երկրի արարիչ Աստվածը մարտեղացած է և իր զորությունը կհայտնե, անգար մանուկի մեջ են, որ հազիվ մեուգեսեն երկու դարեկան է, որ շուտով հալածանքի պիտի ենթարկվեր, շուտով իր երկիր պիտի ցքեր և իր ծնողքին հետ եկիր դոս պիտի փախչեր։ Անոնք տեսան, որ Աստված գամեցած է խոցելի փլույթի մեջ շնալ, vulnerable, որ մեր խոցելիությունը օրը փառքի վերած է։ Այս մարդիկը, որ քրոց-փրոց մարդիկ էին, քիշտեշած լսած էին, գարտացած էին զորության, իշխանության մասին, լսած էին, որ մեծն Աղեքսանդր աշխարհագալը ինչպես երկիրներ նվաճեց,
Ինչպես հրոմեական գայսությունը դարաձող Պեմպեոս այդ զորագալը անոնք լսած էին փոքրադար ասվածներու զավակներ նկատվող փարավոններու մասին, որոնք միայն զորությունով, թիմացինը չարտելով, պշրելով դիրած էին, բայց այս մանուկ զավակի պատկերին առջևը, որ մորը քրգի մեջ է, դագավին, անոնց մտքի մեջ պիտի փոխեր ուժի և իմաստության բոլոր հասկացողությունը, քանի որ մարդկային պատմության մեջ ան պիտի քար և հաղթահարեր ցարտ չդաբալված թշնամիմը, որ կգոչվի մեղք, անիկա պիտի քար և ասպատագեր ցարտ չնվաճված տարածքը, որն է մեղքի արդյունքով հավիտենական մահը. Այս մանուկը պիտի հաղթեր և դաբալեր մեղքին և մահվան, անոր մեջ է ուժը, անոր մեջ է իմաստությունը, և ոչ թե մյուս աշխարհակալներուն, այս մարդիկ ադիկա դեսան։ Դեսեք Բողոս Արաքյալ ինչ քրեց առաջին Գորոնտացիսի մեջ հետակային, առաջին գլուխ. «Քանզի ասված հաջեցավ քարոզության հիմարությունով ապրեցնել, ուստի ասվածային իմաստությամբ չթուլադրեց, որ այս աշխարհային իմաստությամբ մարդ ասված ճանչնա»։ Վասնզի հրյանները նշան գուզեն, հույների իմաստություն կպնդրեն, բայց մենք կքարոզենք խաչյալ Քրիստոսը։ Այս բոլորի մեջ է, սիրելիներ, Աստուծո ուժի և իմաստության հասկացողությունը, որ այս մանուկ փոքրիկին այդ մեջ են ասված ինքզին կհայտնի։ Այս իմաստություններու բնակավարները դեսանք, բայց վերջապես անոնց իմաստությունը հայտ եկավ, երբ մանուկին հանդիպել են ուրիշ ճանապարհով երթալու գոչին անսացին և հնազանդեցան գսե։ Երազի մեջ հրաման անելով ուրիշ ճանապարհով կացին և ոչ թե հերովտեսին վերադարձան։ Անոնց արարքի մեջ ինչ կտեսնեք սելներ, արդահայտությունը և որոշումը, որ եթե ընդրելու լան Աստուծո և մարդոց միջև, անոնք պիտի ընդրեին ավելի Աստուծո հայտնություններուն և երազներու մեջ դրված պատկաններուն հնազանդել, քան թե ժամանակավոր իշխանություն վայելող երկրավոր թագավորիմը նենքավոր ծրագիրներուն հնազանդել։ Ինչպես Բողոս Արաքյալ իր հետ եղող աշակերտները Գործ Արաքելոց 5-րդ գլուխի մեջ ասին, դաջարի քահանայապետներուն, առավել Աստծո հնազանդել է պետք, քան թե մարդոց, և անոր համար երազի մեջ Աստուծո ցայնը լսելով ուրիշ ճանապարհով կացին։ Նայեցեք ավետարանիչ մեզի այս այցելուներուն ընդ մեջ են ինչպիսի ներածական մուգտա, որ Քրիստոսի մարտեղությունը ասվածահայտություն է, անոր պերված ըզմուրսի մեջ անոր հետակա ծրագիրը գա խաչելության, բայց վերջավորության կացեք բոլոր աշխարհ ավետարանեցիքի պատկան մնակա Մատթեոսի մեջը, և մեր ճանապարհները փոխելու, Աստուծո հնազանդությամբ այդ ճանապարհները ընդրելու և քալելու գոչմը գա։ Ուրեմն ըլլա ծնունդը 25-ին կդոնենք, և գամ քիչմա ավելի հայգան դոմարով ծնունդ և հայտնությունը հունվար 6-ին կդոնենք, նայեցեք լաս երուկը կդոնեք, որ մեկ տեղ շատ պան պիտի չի փոխե, մինչև այն ադեմ, որ մեր մեջ պամը չի փոխվիր, մեր մեջ պամը կփոխվի, երբ որ դարբեր ճանապարհ բռներով նոր դարին կռնանք սկսիլ, և երկնային իմաստություն կփնտրենք, կստանանք գաբրինք և զայն կցուցաբերենք։ Ուրեմն որպեսզի դերոջը ծննդյան աս հիշատակությունը մեր մեջ միայն դոնական մթնոլորտը ապրելու օրեր չլան, ավելին քայլ մի ևս դերոջը անցին և նկարագրին մոտենալու, խորտ մի ևս դերոջը քաղցրության մեջ սուզվելու, եկեք այսօր այդ դարբեր ճանապարհը մենք էլ ընտրենք, թող 2022-ն դարբեր լա, այս իմաստով և այս իմաստությունով թիմավորենք նոր դարին և անոր մեջ մեզի համար բահված բոլոր օրհնությունները, թող Տերը օրհնե իր խոսքին, ընթերցումը և մեկնաբանությունը, ամեն։ Շնորհակալ ենք պատվելի աստղերեցիկ պատկամին համար, եկ փորս միասին ոտքի ելենք և երկենք, «Պատմե պատմություն իմ փրկչիս, քրեզ այն իմ սրդիս վրա, պատմե ինչպես իր սուրբ ծնունդ դրոջ հրեշտակն ավետեց ու երկնային զորքերը քունդ խաղաղություն հրճագեց»։
պատմություն իմ բղջիս, յաշալի եվ աննման։ Պատմե ինչպետ սիրսը ծնում, դերոչ ռեշտակ նավետես, ու երգնային զորքերուկում, խաղաղություն հրճագես, Սատանան զայն փորձության ենթարկեց, ինչպես սուրով ճշմարտության հաղթական պայքար գրեց, ասե ինչպես կյանք ապրեցավ հոնար ու հեզ վշտանի, ան քեզ համար դարաբեց Հից պատմե պատմում դյունի պղջիս, կրեզ անիմ սրդիս վրան։ Գրգնե պատմում դյունի պղջիս, ռաշարի եվ աննման։ Պատմե ինչպես դեն խաչին վրա, մահաբարդի պես մերա։ Այս պատմության մեջ պրծիս սեն գերևի բարս իմ աչկին, տողորվ ազեն իմ արձունքն է զիկ յատվահա պրգակին, ին պատմեն պատմում դյունի պրծիս կրեզանիմ սրդիս վրան։ Գարգնե պատմություն իմ պրկչից, ռաշարի եմ աննման։ Եվ ինք խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է, և ձեր բովանդակ հոգի, մարմին և շունչը կդարյալ պահե մինչև իր քալստյան ժամանակը։ Եվ հիմա մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգին հաղորդակցությունը երթան բոլորիս հետ։ Երթայք խաղաղությամբ մեր հայրերուն և հավատարիմ Աստվածը մեզի հետ է։ Ամեն։ Ամեն։